Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Բարև ձեզ։ Շուտով կլրանա Սիրիայում հաստատված երկշաբաթյա հրադադարի ժամկետը։ Լավ վատ այն գործում է և կարելի ասել պատերազմական շուրջ 5 տարիների միակ ձեռքբերումն է։ Բայց գլխավոր հարցը մնում է բաց, իսկ հետո ինչ է լինելու։ Այսօր մենք կզորուցենք Նորավանք գիտակրթական հիմնադրամի գործադիր տնօրեն Գագիկ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Իսկապես այդ հետոն շատերին է այսօր մտահոգում, ժամկետը մոտենում է և պետք է հասկանալ, հետո ինչ սկսելու են նորից կրակել։ Շատ բարդ հարց եք տալիս, որովհետև դա այսօր հուզում է ողջ վերլուծաբանական հանրությունը։ Կան մի քանի տեսանկյուններ այս հարցի նկատմամբ, մասնավորապես ռուսական ռազմագետները, եթե կարելի այդպես արտահայտվել, գտնում են, որ մեծ սխալ էր Ռուսաստանի կողմից հրադադարի գնալը, որտեղ կարծում են, որ այդ ձևով կարող է կրկնվել անգամ առաջի չեչենական պատերազմի դասը, երբ կնքվեց հրադադար և հետո հետևեց դրան, եթե չլիներ երկրորդ պատերազմը և հաղթանակը, ապա հայտնի չէ, թե ինչով կվերջանար այդ ամբողջ պատմությունը։ Այս պարագայում է։ Տերողություն, մի մասն էլ երևի մտածում է, որ դա ամերիկյան նախաձեռնություն է, որին պետք չի նվազեցնել։ Ես չեմ կարծում, որ դա զուտ ամերիկյան նախաձեռնություն է։ Ես կարծում եմ, որ դա ավելի շուտ շատ կշռադատված քաղաքականության ռազմավարության արդյունք է։ Փող համաձայնեցված։ Գիտեք ինչ, այստեղ էլ փող համաձայնեցված բառի հետ էլ կարող է մի փոքր չհամաձայնվել, որովհետև պարտադրված Ռուսաստանի կողմից, որովհետև եթե մենք մի փոքր լարենք մեր հիշողությունը, հիշենք, որ 2-3 տարի առաջ Միացյալ Նահանգները խոստանում էին հարվածել Սիրիային, օդային հարվածներ հասնել Ասադի զորքերի նկատմամբ, մեղադրելով վերջինիս քիմիական զենք օգտագործելու համար, որը իդեպ փակագծերում կարող ենք նշել, արդեն փաստագրական ապացուցվել է, որ դա մատակարարվում են զինյալներին Թուրքիայի կողմից, նկատի ունեմ իսլամական պետության զինյալներին։ Եվ Ռուսաստանի մուտքը Սիրիա, եթե չեմ սխալվում, մոտ 5 ամիս մինչև այս գործողությունները մենք խոսում էինք, արդեն խոսում էինք նրա մասին, որ դա կարող է բերել որոշակի համաձայնությունների Ռուսաստանի և Միացյալ Նահանգների հետ։ Այսօր այդ համաձայնությունները այս կամ այն չափով գործում են, բավական է ասել, որ գործող շտաբերը, հա, ռազմական միավորումները միմյանց հետ 2 ժամը 1 կապ են հաստատում և փոխանակում են տեղեկատվությունը, բայց և այնպես ինչ է լինելու հետո մի փոքր դժվար է, բայց կարելի է որոշ սցենարներ արդեն նկարագրել, որովհետև չնայած մեծ հաջողություններին ռուսական զինուժի, ավիացիայի և հրթիռային հարվածների արդյունքում, բավական մաս Սիրիայի ազատագրվել է իսլամական զինյալներից, իսլամիստ զինյալներից, բայց բացարձակ թվերով դրանք շատ-շատ չեն, այսինքն կազմում են բավական փոքր տոկոսը ընդհանուր Սիրիայի տարածքի, սա պետք է հաշվի առնել։ Եվ կան մի քանի սցենարներ, առաջինը նաև, որ ցանկացած հրադադար ավելի լավ է, քան պատերազմը, դա մենք տեսնում ենք նույն մեր Ղարաբաղյան հակամարտության օրինակով, հա։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ եթե անգամ Ղարաբաղյան հակամարտության պարագայում փաստորեն հակամարտող կողմերը ընդամենը 2 են, հա, կարելի ասել Ադրբեջանը և Հայաստանը, ներառյալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, ապա այս պարագայում ունենք բազմաթիվ տարբեր գործոններ, դրանք և իսլամական պետությունն է, և որոշ ահաբեկչական կազմակերպություններ, որոնք իրենց նույնացնում են կամ Ալ-Կաիդայի կամ իսլամական… Եվ շատ հավանական է, որ դրանց շահերը երբեք չի համընկնի։ Եվ որոշ պարագաներում, այո, նրանք ունեն լուրջ տարաձայնություններ, կա լուրջ տարաձայնություններ նաև այսպես կոչված ընդիմադիր ուժերի միջև, որոնք վերջի 4 տարում, հա, ակտիվորեն ֆինանսավորվում էին նույն արևմուտքի կողմից, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի և Մեծ Բրիտանիայի կողմից։ Մի պարադոքս էլ այստեղ կա, Միացյալ Նահանգները զինում է այդ թևին, բայց թուրքերը համարում են իրենց ողեմին դժվար։ Քաջ իմանալով, որ այդ սպասարկող տրվող դրանց զենքը և զինամթերքը և օգնությունը, բավական մասը այդ օգնության գնում է, անցնում է նույն իսլամական, հա,
պետության զինյալներին։ Բանալություն, այսինքն այս հրադադարի այս փոքրիկ ժամկետը կարելի է առաջին քայլ համարել։ Որտեղ նրանք ովքեր հաստատ է, չէ՞, որ համաձայնեցրել են հրադադարը, նաև հաստատ խոսել են, որ հաջորդ քայլը ինչ է լինելու։ Դե ենթադրվում է, որ պետք է բանակցությունները շարունակվեն։ Մի քանի առանձնահատկություն կա, որ ես ինձ թույլ կտայի երկու բառ ասել։ Արևելքում եւ գուցե ոչ միայն արևելքում սիրում են ուժը։ Իդեմս Ռուսաստանի այդ ուժը երևաց։ Եվ այսօր բավականաչափ թվով ընդդիմադիրներ, որոնք Ասադի դեմ էին պայքարում եւ երբեմն անգամ իսլամական պետության դեմ, եթե կարելի ընդհանրական այդպես որակել նրանց, ապա նրանք դեմ չեն այդ հրադադարին եւ խոսում են, որ պետք է ընտրություններ կազմակերպել եւ այլն եւ այլն։ Դա այս կամ այն չափով վերաբերվում է նաեւ մեկ այլ էթնիկական առումով խմբի հետ, դա քրդերն են, հա, որոնք կարծես թե բավական լոյալ են Ասադի վարչակազմին, միևնույն ժամանակ իրենք ունեն իրենց հավակնությունները որպես ինքնավար մի միավոր ստեղծելու, եւ մենք տեսնում ենք, որ բազմաթիվ այս տարբեր խմբավորումները, հա, շատ բարդ է դրանց բոլորի միջև կոնսենսուսի ինչ-որ համաձայնության գալը։ Կարծում եմ, որ այս կամ այն ձևով անգամ լավագույն որոշումներն ընդունելու պարագայում այս հակամարտությունները այս կամ այն չափով ընթանալու են։ Էլ չեմ ասում նրա մասին, որ Ռուսաստանը ուղակի ասում է, որ չեք բացառում, որ պատերազմը նույն ուժգնությամբ կվերականգնվի։ Նույն ուժգնությամբ թերևս չէ։ Թերևս չէ, ըստիս, որովհետև բավական մասը ընդդիմադիր, զինյալ ընդդիմադիրների համաձայն է բանակցությունների գաղափարին, համաձայն են ընդհանուր ուրեմն ընտրություններին, համազգային, եւ կարծես թե այսպես ուրվական է երևում Սիրիայում ֆեդերալ, այսպես դաշնային որոշակի պետություն ստեղծելու։ Ռուսական արձագանքից ինչ եք դատում, ինչն է իրենց այստեղ հետաքրքրում հրադադարի մեջ։ Հրադադարի մեջ կամ հրադադարի շարունակության մեջ։ Այո, այստեղ շատ ներփություններ կան, որտեղ ունեն գլոբալ բավական պատկեր։ Շատ կարևոր է Ռուսաստանի համար, որ այս բոլորը ինչ որ չափով համահունչ լինի նաև Ուկրաինայում գնացող ուրեմն զարգացումների հետ, եւ նրանք միշտ հետադարձ հայացք ունեն դեպի Ուկրաինան, Սիրիան, եւ նման խաղաղասեր քաղաքականությունը ինչ որ միտեղ նպաստում են նաև ուկրաինական խնդիրների լուծմանը, ռուսական։ Այսինքն այստեղ համաձայնության կգանք, եթե Ուկրաինայում այսպես վարվեք, դա նկատուրը։ Այդպիսի պարս փոխանակում չի բարտերային, մենք սա, մենք դա, բայց ընդհանուր մտնոլորտը դա ինչ որ միտեղ պարպում է եւ թույլ է տալիս ավելի ճկուն լինել եւ այս հարցում, եւ ուկրաինական հարցում, եւ սիրիական հարցում։ Ի վերջո դա, այսինքն որ Սիրիայում լիարժեք շունչ կքաշեն, դեռ վաղ է այդ մասին խոսել։ Կարծում եմ վաղ է, որովհետեւ ես մի երկու թիվ ասեմ, ընդհանուր կորուստները միայն զուտ ֆինանսական առումով, հա, դրամային առումով, դա կազմում է մոտավորապես, եթե չեմ սխալվում, 500-ից 700 միլիարդի կարգի միայն Սիրիայում։ Ունեն իրենք նվազագույն են, նորից կրկնում եմ, նվազագույն են, մոտ 500,000 կորուստ մարդկային, մոտավորապես մի քանի միլիոն, չնայած երբեմն դա նույնպես գնահատականներ են, տասնյակ միլիոն փախստականներ եւ տեղաշարժվածներ իրենց բնակության մասերում, եւ երկիրը գտնվում է բավական ծանր, այսպես ասած, տրողված, գրեթե վիճակում։ Մեզ առավելապես հետաքրքրում է, բնական է, մեր հայ համայնքի սպասումը այստեղ, նրանք շատ մեծ սպասման մեջ են եւ այդ իմպուլսները կան արդեն Սիրիայից, եթե կան, բայց ես այս հարցում բավական հորետես եմ, որովհետեւ Սիրիայում կար համայնք, հայկական համայնքը հաշվում էին մինչեւ 100,000 եւ ավելին։ Այսօր ամենա, այսպես, լավատեսական գնահատականները խոսում են այն մասին, որ 20,000-ից ցածր է, որը մոմանք, ի դեպ ականատեսները եւ մասնակիցները այս որոշ գործողությունների ասում են, որ 6-7,000-ից չի անցնում։ Ինքս ցենք թե 15,000 են, այսպես ասենք, միջինը։ Եվ կարծում եմ, նման Սիրիայում այս պատերազմից հետո, այս գունավոր հեղափոխություններից հետո, խիստ դժվար է հայկական համայնքին արժանապատիվ
կյանքը գանք շատ կարևոր հանգամանքի է պարոն Հարությունյան այս ֆոնին Թուրքիայի ձեռքում նոր գործիք է կարծես հայտնվում ես նկատի ունեմ իմիգրացիոն ճգնաժամը եւ եվրամիություն Թուրքիայից համաձայնությունը կամ համաձայնության շեմին են կամ ինչ որ բան արդեն համաձայնեցրել են որովհետեւ հատկապես Գերմանիայի ողքեվորությունը մի քիչ անհասկանալի է ինչն է ողքեվորել այստեղ Գերմանիային ով ում դեմ է խաղում այստեղ եւ ով ինչ է փնտրում այս Գիտեք, էլի այն բոլորը ինչ որ վերաբերում է մեծ մերձավոր արևելքին, գրեթե միանշանակ պատասխաններ չունեն։ Փորձեմ ասել իմ մտածումը այս խնդիրներին, որովհետեւ որքան ինձ հայտնի է, ամենայն դեպս ամենայն ըստ տեղեկատվության, մշակվել են 6 սկզբունք։ Հա, 3 չառաջիորն էր, հա, կարծես թե այդ 6 սկզբունքները հետեւյալն են, եթե թույլ տաք, ես դա կշարադրեմ, կարճ։ Առաջինը շատ անհասկանալի երկու առաջի սկզբունքները փոխանակվում են եվրոմիությունը վերադարձնում է ոչ լեգալ փախստականներին Թուրքիա Թուրքիան ամեն մի նման փախստականի փոխարեն հա ուղարկում է եվրոմիություն լեգալացված այսպես ասած փաստաթղթերով փախստական եւ ինքն է որոշում լեգալացված բնականորեն ինքն է որոշում եւ հենց այստեղ իմ մոտ այսպեսի մի փակագծերում ասեմ որ փաստաթղթերի կերտ փաստաթղթերի ստեղծումը Թուրքիայում բավական մեծ ինդուստրիա է բավական է ասել որ թուրքական ազնագրեր կարող են ստանալ եւ ստացել են սա հազարավոր փաստեր են դրա մասին վկայում անցյալ տարի մոտավորապես եթե չեմ սխալվում 100,000-ից ավել մարդ եւ ամեն մի նման փաստաթուղթ արժե $200 եւ այդ $200-ից օգտվում էին նաեւ Չինովնիկները, տարբեր աշխատակիցներ եւ այլն եւ այլն շատ ձեռնտու, այսպես ասենք, բիզնես է։ Իսկին այստեղ բավական հայտնի չի թե որ փախստականին ում հետ են փոխում եւ ով է լինելու այդ փախստականը, որը գնալու է Եվրոպա։ Շատ վիճահարույց է նաեւ երրորդ կետը։ Երրորդ կետը վկայում է այն մասին, որ դա սկզբունքներ են կրկնում եմ ամսի 18-ին 19-ին դրանք պետք է կամ հաստատվեն կամ չհաստատվեն եվրամիության կակատաժողովը այո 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 նաև որ 3 միլիարդ են տալու արագացված նախկինում խոստացված 3 միլիարդը անմիջապես տալու են Թուրքիային որպեսի կարգավորի այդ քննիչը դա 3 միլիարդով էլ չեն բավարարում Դավութոլոյի ախորժակը ավելի բարձր էր 6-ից 20 միլիարդի սանդուղը այո այո միանգամայն այո բայց դա այն է որ համենայն դեպս եվրոպացիները խոստանում են բայց ելի դժվար է հավատալ որ Թուրքիան միայն փողն է այստեղ հետաքրում նաև փողն է հետաքրում կարծում եմ որ դրանց տնտեսությունը այսօր լավագույն վիճակում չի բայց կա նաև մեկ այլ սողանց եթե կարելի է այդպես ասել 4-րդ կետով սկզբունքները սկզբունքորեն պայմանավորվել են որ մինչև հունիսը իդեպ սրա մասին քասինք ինչու հենց հունիսը ազատականացվելու է թուրքերի մուտքը եվրոմիություն այս եվրամիություն եւ այսպես ազատականացվելու է այդ պրոցեդուրան եւ փաստորեն ազատ մուտք են ունենալու թուրքերը դեպի եվրամիություն Եվ եթե եվրոպացիները այսօր եվրոպացիները պետք է մտածեն 80 միլիոն թուրք այո եթե ազատ ելումուտ ունենա Եվրոպա եւ գլխավորը անգամ թիվը չի արդեն կան արձագանքները եթե նկատել եք այո այո շատ կոշտ արձագանքներ են եւ այստեղ ուզում եմ ասել որ այդ Եվրոպա գնացող թուրքերը բավական կազմակերպվում են հենց Թուրքիայի կողմից հիշենք Էրդողանի ելույթները թուրքական համայնքների առաջ Գերմանիայում այլ երկրներում սա նույնպես շատ վիճահարույց ուրեմն կետ է եւ վերջապես ընդհանրապես գնալու են բանակցություններ եվրամիություն Թուրքիա ասոցիացիայի մասին որը կարծում եմ այսինքն Թուրքիայի վերջնական նպատակը անդամակցությունն է այստեղ կարելի է այդպես էլ ասել բայց ես կարծում եմ որ կա իդեպես մի կետ որը վերաբերվում է հումանիտար օգնություն Սիրիայում բանում եթե այդ հումանիտար օգնությունը առայժմ մենք տեսնում ենք որ հրակոչվում է հա Սիրիան մանավան քրդական դիրքերը մի փոքր էսպես նույնպես հարցերը առաջացնում եւ այս համախումբը շատ վիճահարույց էսպեսի կետերի համախումբ է որը իսկ հայտնի Թուրքիան որտեղ է տեղավորելու այդ մարդկանց Եթե ենթադրենք գալիս են այդ համաձայնության։
Որ տարածքներն են ընտրել։ Գիտեք ինչպես է, ես որքան գիտեմ, դա մի փոքր այսպես նույնպես բավական հարցական խնդիր է, որտեղ մեծ մասամբ դրանք տարածքի անձնավորություններ են։ Թուրքիայում գործում է մի ամբողջ համակարգ, որտեղ անգամ Ույգուրիայից, Չինաստանից գալիս են իրենց հավատակիցները և նրանց տալով փաստաթղթեր ուղարկում են նույն Սիրիա պայքարելու համար Ասադի դեմ։ Տարբերակ կա կամ կասկած կա, որ թուրքերն ուզում են Սիրիայի հյուսիսում այդպիսի անկլավ ստեղծել։ Կա նաև այդպիսի ծրագրեր, կան անգամ ավելի վատ սցենարներ, օրինակ մենք գիտենք ինչ չափի։ Այսինքն Թուրքիան Սիրիա մուտք այն ամենայնիվ հետաքրում է։ Շատ է հետաքրում, շատ է հետաքրում և նրանք առաջնային խնդիրը դա Սիրիային կարելի ասել տրոհելն է։ Եվ օրինակ նույն Լեսբոս կղզին, որը մի քանի կիլոմետր է Թուրքիայի, հա, ափից, և չեմ բացառում, որ անգամ նման պլաններ ունեն, որտեղ նրանք վաղուց բողոքարկում էին այդ կղզիների, հա, արկայությունը, եթե կարելի է այդպես արտահայտվել, և հունական կղզիների մոտիկ լինելը իրենց արդյունքը։ Այն ինչ դուք թվարկեցիք, դատելով եվրոպացիների տրամադրություններից, անհավանական է, որ իրագործվի հենց այդ սկզբունքների հիմնարար։ Բացի մեկ բացառության, Գերմանիայի ոգևորությունն է այստեղ անհասկանալի, և Մերկելի արտահայտությունը, որ եթե Թուրքիան համաձայնի այս պայմաններին, դա մեր փրկությունն է։ Ինչն է այստեղ նրանց փրկությունը։ Գիտեք ինչ, մեր մոտ մի փոքր թույլ տամ ինձ ասել, իդեալականացված պատկերը Եվրոպայի մասին։ Նախև առաջ Եվրոպական միությունը ոչինչով շատ չի տարբերվում այլ միություններից, որոնք պատմության ընթացքում փլուզվել են։ Այսօր բոլորը արձանագրում են այն փաստը, որ Եվրոպական չէ, բայց հո առողջ բանականությունից էլ չեն զրկվել։ Ուրեմն դրան էլ կարելի է անդրադառնալ։ Ուրեմն նիշ չէ, որ դա համապատասխանում է առողջ բանականությանը, եթե որտեղ լիներ այդ առողջ բանականությունը մի 5 տարի առաջ, չէին լինի այդ ոգևորությունը նույն արաբական գարնան տեսքով, նույն Սիրիա։ Նրանք ոգևորված ուզում էին հաստատել ժողովրդավարություն, և ճիշտ է, մենք պետք է լավ իմանանք, որ այդ ժողովրդավարության լոզունգների տակ նստած են կան աշխարհակաղակական շահերը, և Եվրոպան չլինելով կրկնում եմ միասնական աշխարհակաղակական միավոր այսօր, հա, հիմնականում դա սպասարկում են այլ ավելի խոշոր տերությունների։ Ես այսօր Guardian-ում մի հետաքրքիր հոդվածի հանդիպեցի անգլիացի վերլուծաբանների մեկի կողմից, որը հենց հասցեագրված էր գերմանացիներին, և այս վերջին դեպքերն էր վերլուծում։ Եվ գլխավոր հարցը նա է, թե միթե Եվրոպայում չեն հասկացել, որ միգրանտների հոսքը կանգնեցնելու համար պետք է դադարեցնել պատերազմը Սիրիա և Իրաքում։ Եվ ճիշտ է ասում, եթե պատերազմը այստեղ դադարի, ինչ գործ ունեն միգրանտները այս քանակով դեպի Եվրոպա։ Գիտեք ինչպես է, այստեղ կարելի փոքր տարածվել, մահվան դա իմ հետաքրությունների շրջանակում է, շատ կարևոր են Միացյալ Նահանգներ, Գերմանիա հարաբերությունները։ Եվրոպայում, օրինակ նույն Ֆրանսիան, վարում է հնարավորինս ինքնուրույն քաղաքականություն, ես չեմ խոսում Մեծ Բրիտանիայի մասին։ Գերմանիան գտնվում է շատ ուշադիր հայացքի տակ Միացյալ Նահանգներին։ Եվ էլի մի օրինակ բերեմ, Միացյալ Նահանգների ուղեղային կենտրոններում է մշակվել միգրացիան որպես պատերազմի զենք կոնցեպցիան, հայեցակարգը, որը լայնորեն այսօր կիրառվում է, և անգամ Միլոշ Զեմանը, Չեխիայի նախագահ, ասում է, որ ça պլանավորված արշավանք է Եվրոպայի դեմ, նկատի չունենալով միայն զուտ այդ միգրանտներին։ Եվ կարծես թե այ մենք անթատ լսում ենք, որ գաղտնալսումներ են լինում, լսվել է Մերկելի հեռախոսը, լսվել է Հոլանդի հեռախոսի, հա, խոսակցությունները եւ այլն, եւ ես չգիտեմ, դա ինչպես է հայերեն, որ ասում են ռուսները Շտիրլիցի ֆիլմերում պատկավպակում, հա, գտնվում են այսպես ծածկույթի տակ նրանք բոլորը, և ստիպված են անել անգամ ըստիս, եթե ընդունենք, որ նրանք բանական մարդիկ են և չէին կարող նման բաներ մտածել իրենք, որ ստիպված են անել իրենց հուշվող քայլերը։ Միևնույն ժամանակ, որովհետև Միացյալ Նահանգները լինելով շատ խոշոր գերտերություն և առաջինը գերտերությունների մեջ, որտեղ արդեն բազմակենտրոն է աշխարհը, կա Ռուսաստան։ Այսինքն ընդունել Թուրքիայի պահանջները, այլ կերպ ասած։ Փաստորեն ստացվում է, որտեղ աշխարհակաղակական տեսանկյունից անհրաժեշտ է Թուրքիա Ռուսաստանի դեմ
Այսինքն չպետք է կոտրել Թուրքիային, որտեղ բոլոր հատկանիշներով Թուրքիան այսօր այն երկիրն է, որ վաղուց պետք է նրա նկատմամբ պատժամիջոցներ սահմանեին ամենակոշտ ձևի բոլոր հարցերի, դա եւ ժողովրդավարությունն է եւ ամեն ինչ շատ բարի, պարոն Արցախյան։ Առաջարկում եմ հետեւել իրադարձություններին եւ մոտենում եմ մեր զրույցի ավարտին։ Տեսնենք ինչ իրականում տեղի ունենա, բայց գլխավոր հանգրվանը համարենք մարտի 17-18-ը, այդպես է։ Այդպես այո։ Ինչ սпасել այստեղ, դուք մոտարապես ինչ եք ասում։ Ես կարծում եմ, որ մասամբ այս սկզբունքները կամրագրվեն նաեւ մարտի 17-18-ի անդամակցության հարցը, վիզային ռեժիմի դյուրացման հարցը։ Անդամակցության հարցը թերևս ամենաբարդն է, որտեղ անգամ Օլանդը եւ այլն, այնտեղ բազմաթիվ կետեր դեռ այսպես բանակցային գործընթացում են, սա ուղղակի մտադրությունների մասին է։ Այ ես ասում եի ժամկետների մասին, հունիսից, հա, հունիսից Եվրամիությունում անցնում է, այսպես ասած, Հոլանդիայի, Նիդերլանդների ղեկավարությունն է, հա, եթե կարելի է այդպես ասել, որոնք անհայտ ավելի կոշտ մոտեցում ունեն նույն թուրքական եւ ընդհանրապես դա շատերը կոշտ մոտեցում ունեն։ Հա, միևնույն ժամանակ օրինակ լեհական մոտեցումները բավական տարբերվում են նույն նիդերլանդական մոտեցումներից, որտեղ լեհերը նույնպես գործում են այն դրամաբանությամբ, ինչ որ վատ է Ռուսաստանի համար, դա լավ է իրենց համար։ Այսինքն իմ մի քիչ բարձունակ է իհարկե։ Բարձունակ է, բայց ասեմ, միևնույն ժամանակ կան բազմաթիվ վերլուծական հոդվածներ, որոնք խոսում են այն մասին, որ ընդհանուր այսօր մոդայի խոսքը մենեջմենտը, ղեկավարումը քաղաքական Եվրոպա բավական ծածր մակարդակի վրա է։ Այստեղ կան գարը։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար։ Դուք լսում եք հարցազրույցի հերթական թողարկումը, իմ զրուցակիցը Նորավանք գիտակրթական հիմնադրամի գործադիր տնօրեն Գագիկ Հարությունյանն էր։ Հաջողություն։